Armand men Ukraynacıları ավելի վատ վիճակում ոչ մի անգամ չեք բանարել որ ասենք Ուկրաինային կողմնակից է կամ չգիտեմ ինչ ես այդ հարցը այնտեղ հայերել են ես այդ հարցի շուրջը իմ պատմությունը մենակ էլ դա չէ չէ ադրբեջանական թուրքական բանակը չէ դա հիմա ես ասել եմ Ուկրաինայի դավելնա հարիկ հիմա բերեք մեր խնդիրներից խոսենք Ուկրաինա եկեք մի պատալ լինանան մի պատալ համակենա ամերիկայով Որ չանանք լիտվեր հանցենք կաղնը մեր լող տեսաների ինի, լող չինը տեինք։ Так. Հայկերի ժողովուրդ, ուրեմն այսօր ոչ ենք հայել, խնդրել, որ մարդիկ ներկայանան հրապարակ, ոչ թե որպեսի հերթական ելույթներով, կարծիքներով, քննադատելով մեկը մեկի սրա մասին խոսենք, այս խոսենք կոնկրետ ինչ քայլեր կարող ենք մենք անել, որպեսզի այս վիճակից Արցախը փրկել։ Եվ խնդիրը հենց նրանում է, որ ասենք մեր լուզովը խոսի։ Ուրեմն ինչա կարելի ասել։ Մուկտերը տեսնում ենք ռուս խաղապարները, երբ որ պետք է նմիան իրանց, իրանք կարմել այդ միջանցքը միջանցքի զողտրել իրանց նպատակներով։ Եվ բացի դրանից, հենց այդ միջանցքը, որ շրջապատված են նաև ռուս խաղապարների իրանց վրա վերցրած պարտականությունների չկատարելու պատճառով։ Հիմա, ինչո՞ւ նա հարցը։ Մենք հանցով ես քան մեր չչայվածը, այն էլ շանը կտանջյուրենք խոմ, տանջյում ենք, միջե մեր ուզում ուղը կազմակերպում ենք, հացի հերտերյան բրնած, է մանացած հարցերյան հուտյուս եկած։ Ես քան են ժողովուրդ տվեց, մոտեցում ընդհանրապես նրանում նա, ուրեմն պետք է մի շերեջ պայքարինք ու Արցախը պահինք հայկական։ Բայց հետ այսօրվա դրությամբ էլ դեպք երկա վերմարտիկ դեղի կոնկրետ զուր խնդիրներ ունի։ Կամոտելիքի հետ կապված խնդիրներ ունի վերևէ ծայրահեղ ծանր վիճակում, ասմա բա այդ մարդիկ իջանի, այդ մարդիկ ելեն են անճար վիճակում, ասեստի եմ ասմա ուզորը ծերի բերիք համախմբրինք, դե առաջինն է սկսիք հատե այդ մարդկանց հարցեր ուղղուցելա։ Այն որ էր դեղի պրոբլեմ ունե, այն որ էր մտեքի սուր ծայրահեղ սուր վիճակումա և ուսն ուստահանիք, ասում ենք կազմակերպիք, ինինք սե դաժը սե ես կան հոգիս, ես ասիմ արդեն բոլուկ, իշխանությունների տահանջումըք մեզ ավտոբուստա, այդ ավտոբուսս տղան միջեմ խոջալու ակինա, դա ամեն մին ավտոբուս մի կես վետրա դեն սալարկա այրելու, դա ինձ եմ աչիասիք, բա սալարկա շտղա անգամ, սալարկա շուրայլություն ունք անում ծասը, այդ շրում սալարկան մեր կմարջուկների հետ իչիմ ծասը, այդ սալարկան ծասը բանահետի վեր ժողովորդու կինան, ույանց պահանջնետին Հուս խաղապարներից, ստեմ ենք հարցովույան կլուծում, ինչ ոզիքանիք չէ ես Հուս խաղապարներյան։ Մզանը կախվածն անում, այի դե ժողովուրդ համաձայնը, եթե համաձայնը։ Ուրեմը Հուսներին հետ էլ խոսումը կարեկնի, ակորատնի, հստակ պահանջներ
միջանցքը կապահով զինված ճշտամուն դեկտեղնը ծրալը մուզը կարտուկ մոս պետաց ստուգինք առանձեն դղալ անսկենան անը մեր դիրան է վեր միջանցքը պատ չաս մազեքին անսկասլի կսուղան ինչ ասը պայն զինվորենա ծիրեկալ իրա տամ մեր պոստերի իրա մեր խոխործույա միգեր մեզ ասում եք եցիք առանձենք մջրներ ավանսկացիք սեստի պոնտերը առած գուրու բրգավարա ու ժողովրդին ժողովրդի պաստորեն պլեն երկալած հաս վախ է ազդեսության տան ճշման տակ պահամը ուղեր կրամը գրուստերին դիմի հինք ասիք դես մին միջանց կկապալու ուղեմ է վերտալոտը պետք է ժողովրդին էս ժողովրդին հետի ծառայի թա լերա թա ճարա թա սալարկայա թա բենզինա են է եկած թուրքերը նստած խոջալու ույանքով ռուլի տանում հիշ պիտի ստեկյա հիշի պիտի ստեկյա իթե մուկ ստորան խոջալու կարեմ չի կշանան մունք Et հարցը յուրօրինակ մեր ցերիկը եւ ոնց է պետնակարգը դինի գեր մուք ինչու բյուջեի անան նվանում ասելի քս էս կաննա եթե մուք համաձայն են ապա այդ քայլերի քնակո այ ոխտեք է ցարագրուսների կողքած մայի եք հոկավս դեսո ապոկտովալ եք եկավստը ես մի նեմի բայց մենք ինան դո իր եք հոկավ չինի ինիք իր 300 հոկա հան ավելի լավ 1000 հոկա այ ոխտը պատը բնականաբար զույցը փոխում այ կարելի ուրջանը ամեն ինչի հստակ հստակա հստակեցումն է Մենք ասել ենք սանումնա, այսքան շանը կտան ջյուրին խոմա։ Բերիք հա ծվերկավեշ մի հատ հայ ծայրահեղ վիճակի, մեր իսկականի ծվեր, գիտամ, անդարդալի massive կորուսների եւ այլն, ես ուզում չեմ պեսիմիստիկի բաներա փոսիկ, բայց ուրիշն է տայա։ Բերիք քինան ռուսների պահանջիկ, մեր լասը արդեն անհոտ օք, այն հարցերը վերի վեր դեղի նետակապված, այն հարցերը վերի վեր բերվի պիտանին յապաձիմի նետակապված, այսքանը պահանջիկ։ Դա հետի մու կարը մկսեմ է, գիտե ձեր համաձայնությունը կա։ Պահանջի կառավարությունից էք ուզ մոյ զորիրան քանի հոգի, էլ իրեք, ջորս, հենգյախ տոպուս տարամադրե, ստանք շանակ Հուս հաղապարների կողքը, մեր պահանջներ տինինք, են վաղթ արդեն զույի ծորի զույի անելու։ Ավելավ շտիմի պելի, բերիք ամենայն տեպս, մզանա կախվածը անի։ Են ինչի վեր մզանա է կախված մեր երկրի դետի, գոն էք ուզ մեր սովիստը բանցում է ռջին, հանգիստինի, բերի կախված ամեն քայլը անիք, տեսնում եք վեր ռուսներ կարաման հատիր էդ միջանցքը, համալան տիպեն չկա վերյան խոզինանի կարել վեճանի, սա հաշխակիցներ կրևոն անում մենակ դեմ կենում, մի քոսուտ Ազերբեջանը ինչա վեր Ռուսաստան ուզ էդ միջանցքը պես անե կարել վեճ պես անե, անև ստորտավեր բազան բերեմ ա, էդ համի կորնի զորվան անով կասպիսկի պլածիլան, տան բայի ոյ գատոր նշնով էր ազիվ, սո միջասներ ապեսում ամեն իշներ անոմա, որ կրնեք դուսիկամ ույանց գործերիք են։ Մեր նպատակը, վերջնական, կախված միջանցքին է, նա միջանցքի բացել ասելով, մուք հասկանում ենք 7 կիլամետր լայնությունը վերի վեր նոյեմբերի 9-ը համարագրված է։ Պետք է ապահովվի, այսինքն 7 կիլոմետր լայնության իրան ժամի չի բիդի։ Դա չէ նա անետի պրծնան չի, բռնը էլ է ճնշումն է, անետի խրշոխային ջերելու, կյան միլիցան պենալ կողքին կանի մանդրաժը մի զույի ցանան իշխարքան միանի վերտեսի բայց այն խոխին ինչ մեղք կոնե խեղ շոխա աղջի խոխա միլիցի բայց թորքերը գործուն անը ուրակ դե դի քայլերին անում մաշտան վերտեսնում ըկ միջանցքը կապ չի պահում են Ղարաբաղցի կոկտրումը բարակատան կավեջ գագի տատարանի ռշենին նարոշած չի կանում ռեալի թորքի ալի եւ այս գործնանը Էմերկյան ասպես ուշի մանը կապտամը ձեր թվամա թա ինչ ուզում անում սաղ աշխարգինիքը վերդի պենչ չկա Եկը սաղ աշխարգի ռուջին են ապրանդը ուծանը Հատերը դրոլիկները ավո է տրասնի կայսը նկրել ավո եվ այլը Մերիք մոք է մեր հակա կայլերյանի բերիքը կայլ է ճշխարգին կրտ չի Մենք եթե Եկան խուսել էր պեն չիլիկա Եկան խոս ավեն կարտեն կրկնվում ենք Նողջին հետի կտիրը պարզա Գիրամոք ռուսներին հետ են դասը մի եկ հոկավչինիք իրեք այլ հոկավոնիք ձեման լուրջան դրնի մի եկ հազար հոկավոնիք մերին հսնմակ Բայ ինչ պիտի ասեր ռուս խաղապահը Գիրամ Հավրյան հետի զապճած բերիմ մզետի ճարչի բերիմ էր ժողովորդը կտորվի Ինչ պիտի ասեր Բայց պետք է կեցած այդ պահանջներ դիրես բարձրաձայնած Անեն տղան բերիմ խոսումը դե միջե պուտին ձայնիքին համահսնում Սրազով պայս բժշկներ դակլադը վտնանում Ասես նղան մեր ոստիկանները ամինի խնդրումը դիմին Արայի Քարությունյանին մեր մեզ 4-5 ավտոբուս հատկացնե 5 ավտոբուս Սե 5 ավտոբուսը մենք ենք մենք մի սեկունդ մեր մեջ ավտոբուսի շոֆեր կա ավտոբուսի շոֆերն է մեր 5 ավտոբուսը գիտեմ ոչ ինչ նա արծը վեր ույան ալոխել շոֆերին կարող արի գուտասին Եմոքը ջարդյա պայագորտա դուսկյամի ավտոբուսի եթի գանի նայ ավտոբուսի Լոխ է շոֆերին շոֆերու խնդիր չկա Շոֆերու խնդիր Կանեշնա կավեջ Բագդան Բագդան բեր ոստիկանների
Շո պարծա չէ շոֆերի մամեն չկա վաբշե Պարտա դասեմ եք ու բանջի մղրայի կարուսյանը մես հենք հատ ավտոբուս քուլուչ ասեմ մենք հատկացնել մես շո Չեմ մենք թե պետք կարավի մի երկինակ Շո կասը ես բարա սոյա ոմո Ածրանդե հարգելի ոստիկանը Հարգելի ոստիկանը Դուք գիտում եք, որ մենք միշտ քաղաքապահության կողմնակից ենք, մոնքոզում չգեսացեք ցեսնե, ասենք ստրանքին ամենք պիտի շենքը, ինքիդ ամենտեղ ախրանաշտության, բայց պետք չի, մոնք այնենք բավականին շատ ենք, մեզ, ասեմ էի, պետք է ավտոբուսներ հատկացնվեն, բացի միմպեն, բերիք կազմակերպի, ավտոբուսներ հատկացնվում է 20 ամը քնդեղ, բանջի դինում, եթե անում չեն, ուրեմն մասամբ պետք է մնանք ընդեղ սաղ քշերը, Եկուց առավոտը շարունակին, ու քայլ առ քայլ մեր պահանջներն ու մեր քայլերը մեր ճնշումներ ու անցյալ ավելի շտությունին։ Դի չտեր մակինակ, դուսկյան կոյանք ասին պալ չէ տրնը, չի մուկ ասիք դե վեր տրնը, չի ետ ենք տրնը, լեշ մի տա ետ չիք տրնը։ Ուրեմն դեղեկանը կերը վեր տրնը, ուրեմն եթե ույանց մուտքերը արգելափակը մկոյանք մեզ հասկանում չէ, հետո հայրապորտ նոգնի վտնում, նիմը վտնում վերտալոտ ու յորոնիք, ասիք վերտալոտը կինամա գորիս է ժողովորդին, հետի բերի հեն ինչի է պետան ժողովորդին, ու հետ է վիճակը ծանդրա, ուս դիս կսինք դաշի շագերի անելը, կողպերցեքին, ամեն ինչն է տրնողնա, լիշ բերինիք համախմված ու կինանք ընտեղ կարգապահինիք, մեզ դեղ պետ չի գիր ամրուսների նկատմամբ ավելորդ ռեպլիկ եք, մեզ պետք է հստակ ժոստքի մեր պայմանեցին մըք իրան կաղնում, այ վիլմեշին պեն պետ չի Դոս համաձայն են տրան, հրցրում են։ Մենք համաձայն ենք ժողովուրդ, համաձայն չէ։ Դելար պերիք ստի ասիք։ Համաձայն չըն, համաձայն չըն։ Համաձայն քանի օքի չէ, պահի տակ չիրին, կինանք ընդեղ մի պատար դս։ Էլի համաձայն չըն։ Սեկունդանի հարցերի ուզիք, Իտեստիկ կինա, ասկանալի ավեր կինան կնան է կավ է կայելու չում մնան, ույան կկյան տոն էքուց ետ կտրնան, բաս տղամարդկանց մի մասը պետք է մնա, իթե կարը մը պայմանավորվիք, պայմանավորվում ենք ես հարցը եղատան դուսանում, վեջ մի խնդիր չանիք մեզ։ Համաձայն է վերարկատը տակ-տակը, մուկ այկաց երեք հոգավել եք տակ-տակը, բայց սոսուն չի մեզ դոնում ընտի իրի, միջել է դվստավությունն ընտեսնվ է ասին հար տղերք սեր երկացիք կշանում ընք, են են կասկացում ընք, միլիս Հենք ավտոբուսը վետե է լազորավերկուն Դպերի գրա, բերիք ստիանիք, լիտարդա, ուղու պատարաստանը տես ես առաջարգին, տողեցիք ձեր պիծիրցնել էր գիտանք վերի ձեր կապիծիրցնը պատարաստանը։ Եսքան հոգա մին ավտոբուս մարդ, պատալոգ երկու ավտոբուս մարդ, մուն կենքյան պատրաստեն, չէ, չէ, պենը։ Ուրեմն գիտես թե հավատը ուժողոտի կորցնարի դուք ուզում ենք ինքը չի հավատում դա ուզում է մի առաջին հստահանում է ցիլը ասում է կոճա Պամի հղի կապողուն հենաստը կապողուն ստոպենով ուզում ենք կանան է գելու Աբարա առաջի դենումը չլի դեշմին է լոզում չենք ավտոբուս սպիրիլանի երկու ավտոբուս մար չենի տրնլանի դե առաջի դենումն է Չէ, սորքինիլը սոտա։ Մինը ինչպեն, ատե շատ ներ հարցացում, իշխանությունն էլ մզներեկին, իշխանությունը կշնան այս ժողովրդին այդ կաղն է դեպքում, հիպովերես հրապահակումը հենք 10,000 մարդին, դեց ես պայամոր ասի մարցեին չումնա։ Ույանք է դիմ, դե մենք ստիա, ես իմ կարծիք են ինչիվ է տսնը մենը մասը։ Կարիք սես տեղը կաղնիք ասիք սես կանոք ավ կաղնանուկ դե կշած, մում կաղնիք ասիք կշած իկ դե կշանում չի, բաց վես տեղ են իր հենք 10,000 մարդ
Շնականն շարքում կանի ժողովրդի բաժինն է սկսին կատարել։ Չէ, մի սեկունդ, մենք հավաքում ենք։ Իշխանությունը գիրի հաճ է բերում։ Մի պենասին, շնալու մասի ընդհանրապես զրույցանում եմ։ Շնալու անունը տուալս արդեն Հալալ քեսի քեցալա ավտոբուսներ վերքա էս մին քեսն էլա քինեն նստելի վախտը այդ քեսին քեսն էլա քինեն քշնալի մասի թեմա չկա պրոստ արկավերա ժողովրդը ինգենգի դաներ հարցը պիտի լուծվի կասկածակնե ամուկարի կոյիշ պենան օկո մեր առաջարկը սրանն է ոք հազար առաջարկ չունի ոք ասում է մնալի ստեղ արցախը բհելի հետ տարբերակը պայքարելնա ու պետքա պայքարի որտեղ այլ տարբերակ ունի քիչ պայքարի տարբերակներ սա է, խնդիրը ստեղ ռուսն ա լուծում, այսինքն Արցախի 3/5 տեղած ա, ռուսներն ուրիշ շահերավո, իշխանությունը ուրիշ շահերավո, ժողովրդը խղճու կրակը վերածվա ուրիշ պրոբլեմներավո, ուրիշ դերդերավո։ Ու ամեն մինը փորձում է ժողովրդին ինքը ուրիշ ձևա մանիպուլիրը վտանով իր նպատակին հետ։ Մենք մեր ասելի կնանա, բերիկ մուքել համախմբվինք, հասկանանք խնդիրը ինչու, այդ եմ ու համախմբվում ու Միշտ մենք կարամ չեմ մզանալ մանիպուլիրը ընդանին։ Մնա ամենակ ու ծուծա փոստամի դիել պարկյա։ Դիանելու, եթե ժողովրդը բազմաթիվոն ու կողմնորոշված։ Մենք ասելիքս մեր սրանումնա։ Ավեր ասում են հղեն պեցան ասում են Արայիկ Հարությունյանի դիմիկ պեցանը։ Եթե մենք կարի Ղարաբաղ հղեն պեցան ու կաստեղ դի չինովնիկ ես մած կասկածակներ ունի։ Բայց ես գիտեմ որ այդ հղեն պեցաները տա ամրուսաստանի պարտականությունների մեջ ա մտնում, հա հնարավորություններն ա թույլ տալ։ Դե մենք հա բերի կարելի գիտամ կաղնի կորիշ բներ, ուրիշ ասիկ ազգային ժողովրա, նախագահական օրա, բենի գիտամ գուրգեն օրա, արը ասիկ, ի՞նչ ա տա։ Մեշի բեն, դա դե ասեմ, տարբերակը նայա վերմուկինի բազմաթիվ մեծ քանակա։ Ու ոքինա քանց ընդեղ շերվե հարցերը ուծում ստանում են։ Վեշտայինի պրոստո դի պապուլիստիչի կոչեր, ինչի դա միջվեր ապացուցնե, մեղավեր է սայա, մեղավեր է նայա։ Մեղավերի լոխոնք, բայց դա հարկավեր այս վիճական տուս է կար։ Այս վիճական տուս կյալի հետ էլ պետք է Ռուսաստանի հետ կարիք պայմանեն դինիք խաղապաններին է։ Ու մտածիք են քաղաքական քայլերի վերի վեր մեզ բերելու հարց։ Չէ, վեշմին տաք շնալ է պենց տա, նարմալնի ա, ժողովրդենա տենանե մեզ մասա դխատանը։ Մեր ասելիք է սկանա, ինչ ու միտասը շատ ավել ժողովրդը պակաշա չինին է, բաց ասիմ խեիկ միտինգը հայտարարա։ Սովիշտի հարցալի, ասանը պենչ այնիկ լե ասիկ դե լավ, սպասիկ ես ապատարել պիսանա են վաղտա անիկ։ Բերիկ սոտիկի մի կալ մուկ մելզանա կախված անիկ, բայց բերքիս մին բազմակիկ մակիկ կահամազայի մի կացքի կենակ մեր, գործը բերի չխսնիկ ծայրայեղ վիճակի, բեր արդեն է ճարի բացակայության հետևանքները տեսնանք, վեր ես պիտպիտանյու բացակայության հետևանքները տեսնանք, բայց դե կելու ամինան մի բա մուկելիոզա չոզած հետ են քննակա։ Բայց մի կեր հացոյավեր տրնավեջ ժողովուրդի մի մասը համաձայն մուկ չունք միջե վերջքինամ, մուկ դի պեն անըմ չի, պեն իչ դիանի, սարանա մուկ սորվա մեր միտինգը եզրապակը մուկ։ Հուվելվել չէ, հուվելվել, հուվելվել, կողմնակի ծանրան, վեր կշանանք ռուսներին էլ շտեղեն քյունում, շտեղեն քյունում արշտանալի հարց ուզում ես, բա ավտոբուս են անունը տուալա հալալ քեսես տղած դուսին եկալ քեցալ քյունով չին էլի ավտոբուսը վեր տիրին հենգ ավտոբուս տիրիլեն եք մին ավտոբուս զորա մարդ հանաստալա ինչա Չէ, ժողովուրդ են հետը խաթես, նարմալնի պենա, 11 դուս չեն կյամ, հետաքրքրվում չեն։ Հեկուս թող մոզ ընդունի վեշ, լայ դուս կյան տստան կարող ամի հատ լավ խլքա մոտ է առաջարկ ենք անում, տա ել չէ հետաքրքրում ժողովուրդ են։ Նարմալնի է, հալա հասունաց հալ չէ, են պահը վեր բիդի պայքարին։ Չէ, չէ, քինի լիպեն չկա, բերեք իսկականից ստեղ պատրաստ կնանոցը մասին զրույց չմանում, կնանեք հետը տասնում, հիմնականը բլող պա, հիմնականը պատրաստաղա չկա, ասեստա գտնվող վեր կսնանան, 100% 10% նար, դիլեն ավտոբուսը նստե։ Մեր արկարդը միշտ տակ տակա, միշտ էլ պատրաստենք արդար հարցերի հետին,
Եթե համաժողովրդական շահկատարայից փոխմիջներն են կամ պատարած համբերանքի չպետա դայտի անումը։ Շատ շնորհակալություն վեր ներկայացալը, ասում, որ էր երվեր ուզում աներ գործներությունը, որևից է մտկերյոնին, առաջարկներյոնին, մուկսնեղ ավարտումանք, կինակ պալատքին կողքը, եկի քնդեղ արդեն վեջ հրապարակային առանց լայվի պորոստը մտածինք տեսնակ ինչ ենք անում։ Շնորհակալություն։ Düz alsın.